Մանանա Technology Գյումրու մարտաճյուղ Բարեկեց։ Բարև ձեզ, Ադաջան Սարգիսնա Երևանից։ Լսում եմ։ Ես նայում եմ Viva-ի ԱԱԿ-ով զանգեր ունենք բավականին։ Ինչ նորություն կա մեր զանգերից, ինչ վաճառքներ։ Հիմնականում հարց ու փորձ են անում հաճախորդները, խորհրդակցում են տանիցիների հետ, որպեսզի զանգահարեն։ Երբ տեխնոլոգիաները թույլ են տալիս մեկ գործիքով բազմապրոֆիլ աշխատանք կատարել, բիզնես կառավարումը դառնում է առավել ճկուն եւ արդյունավետ։ Viva-ի վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանի ծառայությունից օգտվող կազմակերպությունները կարճ ժամանակահատվածում եւ նվազագույն ջանքերով գրանցել են վաճառքի ցուցանիշի եւ հաճախորդների աճ։ Virtual AK-ի միջոցով ունեցել ենք վաճառքի աճ, հաճախորդների աճ։ Ու նաև, ասենց ասեմ, աշխատանքի մեջ այնքանով ասենց աճը գրանցվել, որ կարողանում ենք հետևել զուտ աշխատակիցների աշխատանքը։ 24 թվականում մենակ ունենք մոտ 60% աճ զանգերի միջոցով, 15,000-ից ավել զանգ ունենք 24 թվականին միայն։ Viva-ի կորպորատիվ հաճախորդ դարձած ընկերություններից մեկը վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանից օգտվում է մոտ 10 ամիս, եւ այդ ծառայությունը համարում է շատ կարեւոր իր բիզնեսը կառավարելու համար։ Արձանագրված տվյալները թույլ են տալիս ընդգծել, որ ձեռքբերումներն էական են։ Ընկերությունը լիարժեք տիրապետում է եւ հաճախորդների պահանջների, եւ աշխատակիցների կատարողականի եւ վաճառքների ծավալի տվյալներին։ Հաճախորդին պետք է որ իր զանգերն անպատասխան չմնան։ Իր զանգերին շուտ արձագանքվի, եթե անպատասխան զանգեր ունենք, մենք անմիջապես նորից կփորձենք իրան զանգերին հետ պատասխանենք հետադարձ կապով, որպեսզի հաջողորդը նեղված չմնա մեր կողմից։ Ըստ պայն ինքը ամենակարևոր բանն է սկորձի մեջ, որնով մեզի հաջողորդի հետ միշտ կապի կա։ Մեր հաջողորդին մեր մոտ կբերե։ Մեր ու տնօրինության հետ կապը միշտ կա։ Անկախ բիզնեսի չափից եւ աշխատակիցների թվից, վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանից օգտվող կազմակերպությունները նվազագույն ներդրումներ կատարելով, ժամանակն ու ռեսուրսները խնայելով, համակարգված եւ արդյունավետ բիզնես գործընթացներ են վարում ֆիքսված շարժական համակցման տեխնոլոգիայի FMC-ի շնորհիվ։ Իդեպ վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանին միացումը կատարվում է մեկ աշխատանքային օրում, չի պահանջում կապիտալ ներդրումներ, իսկ ծառայության դիմաց ամսական վճարը սկսվում է 7000 դրամից։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն այսօր։